Հունիսի 7-ի ընտրություններին մասնակցելու եք։ Եթե ստեղ ելնեմ, այո։ Իսկ ում եք մտադիր ընտրել։ Ես ընդհանրապես այտենց հələ չեմ որոշել։ Ոչ։ Անպայման։ Մասնակցելու եմ։ Ես իրավունք չունեմ։ Անպայման։ Ում եք մտադիր ընտրել։ Դեռ չեմ որոշել, բայց ամենայն դեպս Փաշինյանին ոչ։ Ինչու ոչ։ Չեմ սիրում իրան։ Ես իրան չեմ ընդունում։ Հունիսի 7-ի ընտրություններին մասնակցելու եք։ Իհարկե։ Ում եք մտադիր ընտրել։ Այդ գաղտնիք է։ Իսկ իշխանություն թե ընդդիմություն։ Ընդդիմություն։ Անպայման։ Ում եք մտադիր ընտրել։ Այդ արդեն ես կորոշեմ։ Իհարկե։ Ում եք մտադիր ընտրել։ Էդ իմ գաղտնիքն է։ Ընդդիմություն թե իշխանություն։ Իմ գաղտնիք։ Երևի այո։ Ում եք մտադիր ընտրել։ Դեռ չեմ որոշել, հավանականա ոչ մեկին ընտրեմ, չեմ։ Ինչու։ Չգիտեմ։ Այո։ Իսկ ում եք մտադիր ընտրել։ Իշխանություն թե Կողմնորոշվեմ, պիտի կողմնորոշվեմ դեռ։ Դեռ չեք որոշել։ Այսինքն դա ենթագիտակցական է, պահի տակ կարող է որոշես։ Ահա։ Ես մերժում եմ բոլորին։ Չեմ գտնում որևէ մեկին համապատասխան, որտեվ չկա տենց դաշտ, որ ես վստահ եմ։ Իհարկե։ Ում եք մտադիր ընտրել։ Ում, դա գաղտնիք չի։ Լավ, իշխանություն թե ընդդիմություն։ Նկարահանվում եմ ես։ Նկարահանվեմ։ Մեր Նիկոլ Փաշինյանին եմ ընտրելու։ Ինչու։ Ինչու, որովհետև մեր հանրապետությունում միայն իրան եմ ես տեսնում։ Այսքան բան։ Հունիսի 7-ի ընտրություններին մասնակցելու եք։ Անպայման։ Ում եք մտադիր ընտրել։ Գաղտնիք։ Իշխանությանը թե ընդդիմությանը։ Ընդդիմության։ Անպայման։ Ում եք մտադիր ընտրել։ Էլ ումը պետք է ընտրենք, ով որ տեսած է, լսած է, աշխարհ տեսած է, ունևոր է։ Ով է այդ։ Սամվել Կարապետյանի։ Ինչու, ով է արժանացել ձեր քվեի Սամվել Կարապետյանը։ Ախ, ինչու։ Ախր ինքը ոչ մի թերություն չունի, էլի, համապատասխանը այդ պոստի համար։ Իհարկե ոչ։ Ում եք մտադիր։ Ինչու։ Ինչի համար մասնակցեմ, ում համար մասնակցեմ։